Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարությունը հերկել է Բաքվի կենտրոնում գտնվող Էյդար Ալիևի պալատում բռնկված հրդեհի մասին տեղեկություններ։ Այս մասին հայտնում է 10-ը։ Ավելի վաղ Telegram-յան մի շարք ալիքներ հայտնել էին, որ պալատում պայթյուն է տեղի ունեցել եւ հրդեհ է բռնկվել։ Շենքում հրդեհ կամ պայթյուն չի եղել։ Պալատինկից շենքում կարճաժամկետ ծուխ է եղել, այն անհապաղ վերացվել է, ասել է Բաքվի Նասիմի շրջանի հրդեհային անվտանգության վարչությունը, որտեղ գտնվում է Շենքը։ դար Ալիևի պալատը հանդիսանում է համերգասրահ, որը ամենամեծն է Ադրբեջանում։ Այստեղ են անցկացվել դար եւ Իլհամ Ալիևների երթմնակալությունները։ 1991-2004 թվականներին համերգային համալիրը կոչվում էր Հանրապետության պալատ։ Նյութի աղբյուր Armlife Media.ru լիմեի մը գրում է Իսրայելը ամրապնդում է իր ազդեցությունն Ադրբեջանում, Բաքվում վերակառուցվել է Եբրայերեն Լեզվի դպրոցը։ Ադրբեջանի կառավարությունը վերակառուցել է Բաքվում գտնվող Եբրայերենի Լեզվի դպրոցը, այս մասին հաղորդում է Pars The Day-ը։ Ինչպես նշում է Al-Alam-ը, Խոբատ-Ուր անոր կոչվող դպրոցում, որը գործում է որպես Type 152 դպրոց ի թիվս այլ առարկաների, դասավանդվում են հրեական մշակույթի հիմունքները եւ հրեա ժողովրդի պատմությունը։ Դպրոցը ո՞ր ժամանակակից ճափանիշներով երհարք համալիր է Բաքվի ամենալավ հագեցած դպրոցներից է դպրոցն ունի ճաշարան, մարզասրահ, խաղահարապարակ, համակարգչային ասարություններ եւ հագեցած է արդիական սարքավորումներով։ Սիոնիստական ռեժիմը վերջին շրջանում վարում է Ադրբեջանում իր ազդեցությունն ընդլայնելու քաղաքականություն։ Ադրբեջանի ժողովուրդը մշտապես դեմ է ելել սիոնիստական ռեժիմի հետ Բաքվի հարաբերություններին։ Այդ ռեժիմի կողմից Պաղեստինի ժողովրդի դեմ կատարած ցանցագործությունների պատճառով Կայքը նաև գրում է Ռուստամ Մուրադովը ներկայացրել է Արցախում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ ուժերի նորանշանակ հրամանատարին։ 2021 թվականի սեպտեմբերի 25-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանն ընդունել է գեներալ-լեյտենանտ Ռուստամ Մուրադովին, գեներալ-լեյտենանտ Գենադի Անաշկինին եւ գեներալ-մայոր Միխայել Կոսոբոկովին։ Հանդիպմանը Ռուսաստանի հարավային ռազմական օկրուգի հրամանատարի տեղակալ գեներալ-լեյտենանտ Ռուստամ Մուրադովը ներկայացրել է Արցախում Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ ուժերի նորանշանակرمանատար Ռուսաստանի Դաշնության հերոս գեներալ-լեյտենանտ Գենադի Անաշկինին։ Հայաստանի Հանրապետության Պաշտանության նախարարը շնորհավորել է գեներալ-լեյտենանտ Գենադի Անաշկինին նոր պաշտոն նստանձնելու կապակցությամբ եւ հաջողություններ մաղթել ապա առաքելության իրականացման ընթացքում հայաստանի հարաբեական պաշտպանության նախարարը շնորակալություն է հայտնել խաղաղապահ ուժերի արդեն նախկին հրամանատար գեներալ-մայոր Միխայել Կոսոբոկովին աշտոնավարման ընթացքում պատշաճ ծառայության համար եւ հաջողություն մաղթել հետագա գործունեության մեջ կողմերը բարձր են գնահատել ռուսաստանի Դաշնության ջանքերը ուղղված տարածաշրջանում ռազմական իրավիճակի գայունացմանը եւ գողնակություն հայտնել արցախում իրականացվող Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելության արդյունավետության կապակցությամբ կարծիքներ են փոխանակվել նաև տարածաշրջանային անվտանգության խնդիրների շուրջ։ Հայելագուրուսյանը գրում է. գժվել կարելի է թե ինչերից են բողոքում այս անաղուհաց կենթանու տեսակները, երբ 2018 թվականից հետո իրենց բոլոր վենաշնորներն ու ունեցածքը մինչ օրս պահպանվում է։ Դեռ ավելին՝ օր-օրի վրա online վում ծաղկում բարգավաճում ու հզորանում է։ Ավելին, նրանք նույնիսկ որինական ճանապարով ընդրակաշարքների ու կեղտիկների շնորհիվ կարողացան մենաշնորել անդիմադիր դաշտը ու իրենց սուտ հայրենասիրական զառանցանքներով վիրավորում ու հեղինակազրկում են մեր երկիրն ու մեր ժողովրդին այսօր թող մեքը փորձի ինչ որ բիզնեսի մեջ քիթը մցնի Ղարաբաղա խուժանի կլանը այնպես կսնան կացնի որ айևս մորանան հայաստանում որևէ լուրջ горծունեությամբ զբաղվելը հայաստանի հանրապետությունն վերահսկողական ու մրցակցային տնտեսական հանձնաժողովները գտնվում են զրույց ցածր մակարդակի վրա կարելի է ասել այնտեղ ջուր ծծոցի է հայաստանում ներկրվող ապրանքների 70% չի համապատասխանում իր նորմերին հատկապես նավթամթերքների ոլորտում պատասխանատու հայտարարում եմ որ ներկրվող նավթամթերքերի ծծմբական խառնուրդը ՊՊ-ն 100 անգամ թունավոր է սահանցագործություն է հայ ժողովրդի նկատմամբ իսկ նրանց դերշահույթը նմանվատ վորակի նավթամթերքի հաշվին կազմում է 250-ից 300 դոլար։ Նրանց գերշահույթը 5 անգամ ավելի է, քան նավթ արտադրող երկրներինն է։ Հիշեք, մեկ տարի առաջ Կառավարության նիստի ժամանակ թե ինչպես էին Ավինյանն ու Պապիկյանն ամպաგორգոր հայտարարում, թե շուտով Ղազախստանից այժն վառելիք է ներկրվելու։ Պապիկյանը նույնիսկ ասում էր, որ պայմանագիրը իրենց մեծ դժվարությամբ է հաջողվել կնքել։ Այս մասին ես գրառում արեցի։ ไรโน تھے եւ այն պետք չէ ասֆալտի հետ շփոթել։ Սիրելի հայրենակիցներ, մենք պետք է նաեւ առողջ քննադատության ենթարկենք մեր որոշ իշխանավորներին, որ նրանք ուշքի կան ու թեթեվացնեն վարչապետի հոգսերը, որը ճապից ավելին է։ Եղեք առողջ, անկոտրում, զգոն եւ ស្կզբունքային։ Մենք ժողովուրդն ենք՝ Տերը մեր երկրի։ Ուռուսիանը նաեւ գրել է. Հիսուսի խաչով օծվեցիր ոչ բարով հայոց հայրապետ։ Խոսում ես եկեղեցուց ու արթարությունից, աղօթում տiroch համար սակայն խարոզում ծառայել ձեր հանցavor կլանի հրեշներին որոնց բացառությամբ ձեր կլանի ժողովուրդը երբեք հայաստանի նախագահ չի entrել Լովա Եղիազարյանը իր Facebook-յան էջում գրել է. «Ժամկետ նանցը թիրները չեն կրակվել, ավելի քան 4 միլիոն ամն դոլար յուրացվել է ԱԱԾ-ի բացահայտումը։ Այս էսենց բաներ են ուզում թագցնել ղեկին հանցավոր կույտը, դրա համար էլ ուզում են ԱԺ-ի նիշ անձնաժողովը ռեկավարի իրենց ներկայացուցիչը, ախորժակների թքածախ»։ Եղիազարյանը նաև գրել է. «Սրանք այդպես էլ չհասկացան, որ ժողովուրդը հราวիրելով չի, որ պետք է փողից դուրս գա»։ Ժողովուրդը փողոց է դուրս գալիս հավատալով, վստահելով։ Իսկ ձες հավատալու ոչ մի հիմք չկա, վստահելու առավել եւս։ Գողին նույնիսկ իր քինը չի վստահում, իմանալով, որ մի օր էլ իր մատանին է գողանալու, իսկ դուք գողեր եք։ Ռեգինա Պրազյանը գրում է. «Թշնամուն հոժարակամ ներս թողնելն էլ դուք իմանաս, թե դա ինչ է։ Ամեն մեկը չէ, որ կհրամայի տանկերը առանց վառելանյութի թողնել խոստացած արցունքին հասնելու համար, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները» ստորացումների եւ նվաստացումների ենթարկելու մասին է խոսում մի անznavorություն, որը որ, որ միշտ կանգնած է եղել իր թվարկած այդ իրադարձությունների հետևում։ Մի մարդ ու մերժեցին հենց դրա համար եւ մի մարդ, որը վաղ թե ուշ պատասխանատվության ենթարկվելու հայ ժողովրդին այդ ճ압 չսիրելու համար։ Արազյանը նաև գրել է. «Հուսվում ես համացանցային հայրենասերների մեկնաբանությունների մեջ ուզարմանալի օրեն ափշուն։ Իրենք պաշտում են հայրենիքը ավելի առավել, քան որևէ մեկը, բայց սեփական երկրի ապագային վերաբերող ցանկացած նյութից կամ մեկնաբանությունից խրտնում են այնպես, ինչպես որ թշնամական երկրի գանգուր կենթանիները»։ Երկրի ներսում իրականացող ցանկացած դրական տեղաշարժի կամ առաջընթացի վերաբերում են հեգնանքով եւ ծիծաղով ողողելով համացած իրենց անլուրջ էմոցիաներով անկախության 30-ամյակը տոնելուն իբրև դեմ որոշ իբր բանական էակներ անեցկների տեղատարափ են ուղում ճուձախ բայց նույն ավատարով եւ նույն անուն ազգանունով գրանցված անձը որի ավատարին սովորաբար ընդիմադիր որևէ կուսակցության գովազդն է լինում կամ այդ կուսակցության առաջնակ Դի դիմαναկարը, որը որ հանրության մեծամասնության մոտ սրտխառնոց է առաջացնում եւ երբեմն թսխում, չգիտես թե ինչ սկզբունքով գովաբանում են կոմունիստական կուսակցության կողմից փակ ծված խայտարակ պաստառները։ Այսինքն դեմ են անկախության օր հիշելուն, պարտանալուն, հավուր པաճաճի տոնելուն, բայց դեմ չեն անկախությունը կորցնելուն։ Չէ, դե այդ մասին չեն բարձրաձայնում, բայց իրենց կողմից արված ամեն մի քայլ եւ արտահայտած ամեն մի խոսք պատրում է իրենց գեղց հայրենասիրության դիմակը սիրելի հետևորդներ շնորհակալություն մեր լրահոսին հետևելու համար խնդրում եմ բաժանորդագրվեք ալիքին եւ տարածեք տեսանյութերը ձեր աջակցությունը շատ կարեւոր է մեզ համար